Աստծուն փառք, շնորհակալ եմ սիրելի եղբայր։ Աստծո խոսքից պիտի կարդանք այսօրվա պատգամի համար, ավետարան ըստ Մարկոսի 4-րդ գլուխ 35-ից մինչև 41 համարները։ Եվանգելիա ըստ Մարկա 4-րդ գլավա 35-ով ու 41-ը ստիխի։ Այդ օրը իրիկնադեմին Հիսուս աշակերտներին ասաց. Եկեք մյուս կողմն անցնենք։ Եվ ժողովուրդին թողեցին ու նրան, որ նավի վրա էր, վերցնելով հեռացան։ Նրանց ուրիշ նավակներ էլ էին հետևում։ Ուժեղ փոթորիկ եղավ, և ալիքները նավի մեջ էին թափվում, նավը գրեթե ջրով էր լցվել։ Հիսուսը նավի հետևի մասում բարձի վրա քնած էր։ Նրան արթնացրին ու ասացին. «Վարդապետ, քեզ հոգ չէ, որ կորչում ենք»։ Նա արթնանալով քամուն սաստեց ու լճին ասաց. «Լռիդ, հանգստացիր»։ Եվ քամին դադարեց ու կատարյալ խաղաղություն տիրեց։ Եվ նրանց ասաց. «Ինչու եք այդքան վախոտ, ինչու հավատ չունեք»։ Նրանք սաստիկ վախեցան ու իրար մեջ ասում էին. «Ով է արդյոք սա, որ և քամին, և լիճը հնազանդվում են սրան»։ Ամեն։ Նստեք սիրելիներ, Աստված օրհնի իր խոսքի ընթերցումը։ Մեր ամբողջ կյանքի ընթացքում մենք զանազան փոթորիկներով ենք անցնում։ Ինչ է իրանից ներկայացնում փոթորիկը։ Անշուշտ փոխաբերական իմաստով փոթորիկը դա մեր դժվարություններն են, մեր մտահոգությունները, մեր պրոբլեմները, վտանգները, այն վտանգները, որով մենք անցնում ենք, երբեմն ֆինանսական դժվարություններ, տարբեր տեսակի հիվանդություններ։ Հարց է ծագում, ինչու է Աստված թույլ տալիս, որ մենք փոթորիկներով անցնենք։ Ինչ որ պատճառներ պետք է լինեն, չէ՞։ Ինչու է կատարվում դա մեր կյանքի մեջ, որովհետև շատ ժամանակ փոթորիկը այդքան էլ հաճելի երևույթ չի մեզ համար։ Պետք է ասել, որ եթե մեր ամեն մի մազը Աստծո կոնտրոլի տակ է գտնվում, առավել ևս փոթորիկները, որով մենք անցնում ենք։ Երբ որ մենք անցնում ենք տարբեր տեսակի փոթորիկներով, վրաս կամ մեր դիմացի կամ մեր կողքի նստած եղբայրը կամ քույրը, մի բան ենք մենք միշտ վրազում, շտապում, դիագնոզ դնենք, ասենք, գիտես ես եղբայրի քույրի ինչու համար է այդ բոլորով անցնում, որով հետև, և պատճառներն ենք ներկայացնում։ Կարծում եմ, որ մինիմում իմաստուն չի դա մեր կողմից։ Ինչու? Որովհետև մարդ արարածը շատ ժամանակ սխալվում է իր դատողությունների մեջ, քանի որ բավական սահմանափակված է։ Աստված գիտի միայն ճշմարիտ պատճառը։ Օրինակի համար հիշենք Հոբին։ Ինչ փոթորիկ էր, մի այնպիսի փոթորիկ էր մարդու կյանքի մեջ։ Բարեկամները երեք, որ եկել էին, բոլորը դիագնոզներ կդնեին, ասում են, «Դու մեղք ունես կյանքիդ մեջ, դու մի բան արել ես»։ Այս ասելով կարծես թե ասում են, «Դու արժանի ես, որ այդ վիճակի մեջ լինես»։ Աստված եկավ և բոլորի պլյուս մեկ երիտասարդը, որ նույնպես ընդհանրապես սխալ դիագնոզ դրեց, Աստված ասեց, որ «Ով է դա»։ Երիտասարդին ասեց, որ այդպիսի բաներ է խոսում։ Եվ Աստված դրեց ճիշտ դիագնոզը, ինչու համար է այդ փոթորիկը կատարվում հոբի կյանքի մեջ։ Աստծո խոսքի մեջ, սակայն, մենք տեսնում ենք, որ պատճառ կար։ Օրինակի համար հոբի կյանքի մեջ պատճառն էր, նա ստուգվում էր, փորձվում էր նրա հավատքը։ Աստծո խոսքի մեջ մենք կտեսնենք պատճառները, և ամեն մեկիս համար այսօր թող այս պատգամը առիթ լինի։ Միգուցե որևէ մեկը այսօր անցնում է փոթորիկով, հիվանդություն, դժվարություն, կյանքի պրոբլեմներ, ստրեսներ, դեպրեսիաներ, ֆինանսական, Աստված կարող է քեզ ցույց տալ պատճառը, քեզ, ոչ թե քո կողքին քեզ դիագնոզ դնողին, որը անպայման 99% процентов случаев ошибка бывает всегда, ошибается человек. Աստված անձամբ ուզում է ցույց տալ պատճառը։ Եվ ոչ, բոլորը խելոք նստեն, ես կշարունակեմ սիրելիներ, որ չխախտվեմ։
Սուրբ գրքի մեջ այսօր մենք տեսնելու ենք ռեալ 3 փոթորիկներ, որոնք Աստված թույլ է տալիս հատուկ մարդկանց, այսինքն в жизни определённых людей, որպեսզի նրանց ինչ-որ կարևոր բան սովորեցին։ Դա շատ հետաքրքիր է, որովհետև նամանավանդ Աստծո մարդու կյանքի մեջ հենց այնպես ոչ մի բան չի կատարվում։ Ոչ հիվանդությունը, ոչ տարապանքը, ոչ ցավը, ոչ վթարը, ոչ մի բան հենց այնպես չի կատարվում, սիրելիներ։ Ինչ որ բան է Աստված ուզում սովորեցնել, հարցն այն է, որպեսզի հասկանանք, թե ինչ։ Սուրբ գրքից 3 պատմություններ պիտի նայենք, եւ այդ 3 պատմությունները մեզ ցույց են տալու այսօր պատճառները։ Ուրեմն, մեր կյանքի մեջ կատարվող փոթորիկների պատճառները։ Առաջին պատճառը անհնազանդություն Աստծուն։ Առաջին ոչ միակ պատճառը, թե ինչու համար է Աստված ցույց տալի փոթորիկներ մեր կյանքի մեջ, Պարզ է. Աստծուն մարդը անհնազանդ է։ Բազմաթիվ օրինակները կարելի է բերել Սուրբ գրքից, թե ինչպես է Աստված անհնազանդության պատճառով մարդկանց կանգնեցրել մեծ պրոբլեմների առաջ։ Օրինակի համար, անհնազանդությունը մեր առաջին նախածնողների, մենք տեսնում ենք, որ մի այնպիսի փոթորիկ բերեց ամբողջ աշխարհի պատմության մեջ, մարդկության պատմության մեջ, որ մինչև հիմա մենք չենք կարողանում խելքներս գլուխս հավաքենք այդ փոթորիկից։ Անհնազանդությունը Աստծո ինչ է իրանից ներկայացնում։ Անհնազանդությունը նշանակում է անտեսել Աստծո խոսքը, ignorировать слово Божие, անտեսել Աստծո խոսքը, անտեսել Աստծո պատվիրանները։ Մարդուն всё равно է, թե ինչ է ասում Աստված, ինքը իր ալիքի վրա է, իր на своей волне, եւ ապրում է ինչպես որ ուզում է։ Անհնազանդությունը մյուս կողմից նշանակում է, որ մարդը աշխարհային արժեքները դնում է առաջի տեղը, ոչ թե Աստծո, այլ աշխարհային։ Ամեն մի աշխարհայինը, նյութականը իր համար ավելի կարևոր է, քան այն, ինչ որ Աստված է առաջարկում։ Ավաղ, ցավոք սրտի, ցավում եմ շատ, բայց պետք է ասենք, փաստենք, որ մենք որպես Աստծո զավակներ շատ անգամ անհնազանդ ենք գտնվում Աստծուն։ Եվ Աստված մեր կյանքի մեջ շատ փոթորիկներ է բերում, մենք չենք հասկանում, թե ինչու։ 5 տակարանում շատ օրինակներ կան մարդկանց, որոնք անհնազանդվեցին Աստծուն, եւ այդ փայլուն օրինակներից մեկը Հովնան Մարգարեն է։ Աստված ասում է մի բան, դու պիտի գնաս Նինվե, գիտեք, Նինվեն հին աշխարհի Ասորիստանի, գիտեք, կայսրություն է եղել, մայրաքաղաքն է եղել։ Այսօրվա մեր լեզվով Նինվեն դա մեգապոլիս է եղել, մեծ պոլիս է եղել, մեծ քաղաք է եղել։ Եվ այնքան մեծ, որ 3 օր ոտով քայլում ես, նոր վերջանում է այդ քաղաքը, այսինքն այնքան մեծ է եղել։ Աստված Հովնանին ասում է, գնա Նինվե եւ քարոզի, եւ ասա, որ ժամանակը քիչ է մնացել, այս քաղաքը ես ոչնչացնելու եմ։ Ինչ է անում։ Տիրոջ խոսքը լսելով Հովնանը կատարում է ճիշտ հակառակը։ Նայեք, Տիրոջ խոսքը հասավ Ամաթիի որդի Հովնանին ասելով, վեր կաց, գնա Նինվե մեծ քաղաքը եւ քարոզիր նրա դեմ, որովհետեւ նրանց չարությունը իմ առջև իմ առաջ բարձրացավ։ Բայց Հովնանը վերկացավ, որ տիրոջ երեսից Թարսիս փախչի, եւ իջավ Հոպե, մի նավ գտավ, որ Թարսիս էր գնում, եւ նրա վարձը տվեց ու նրա մեջ մտավ, որպեսզի տիրոջ երեսից նրա հետ Թարսիս գնար։ Այսինքն փոխանակ տիրոջը հնազանդվի։ Գիտեք, երբ որ քարտեզին նայում ես, Թարսիսը եւ Նինվեն ճիշտ հակառակ կողմերի վրա են գտնվում։ Եվ Նինվեն այդ ժամանակ Հովնանից ավելի մոտիկ է, քան Թարսիսը։ Եվ նա նախընտրում է, այսինքն անհնազանդության չափանիշը կուզեմ տեսնենք, նախ հակառակ կողմը գնա եւ ավելի հեռու փախչի, միևնույն կարևորը, որ այն Նինվեն չգնա, մոտիկը չգնա։ Զարմանալի է, բայց փաստ է։ Մենակ մի հարց կա,
Ur piti pachci marta astăzi o ieresiți. Vori masin grațe vorna amenureche, amentech gătnăvi. Inci cat arveți heto, menc bolorăs caci gideng. Astăzi o vom cica? Astăzi ierc în cum ci, astăzi ierc în șorcherum ci, vortech cica astăzi. Și tot țovi vrea meț potoric egav. Țovum potoric de iuneța. Եվ գիտեք ինչ դեր պատճառը Հովնանյան հանզանդություն։ Հովնանը պրոբլեմների առաջ կանգնեց։ Նո, այնքան մեծ պրոբլեմների, որ շուտով գետի փորի մեջ հայտնվեց։ Ոմանք ասեն, որ գետի բերան այնքան մեծ է եղել, բերանի մեջ է մնացել, ոչ թե գնացել է որովայնը, ամեն դեպքում։ Էական չի։ Գրված է, որ փորի մեջ գտնվեցավ, ուրեմն եւ այնտեղից աղոտք բարձրացել է աստծուն։ Պատմությունը մեզ ցույց է տալիս, որ վերջի վերջո Հովնան հասավ Նինվե։ Աստված իր նպատակին հասավ, թե ոչ։ Այո։ Եթե Աստված ուզի, որ դու ինչ-որ մի բան անես կյանքիդ մեջ, դու նրա երեսից չես կարող փախնել։ Որովհետև ուղղակի դա անհնարին է, մենք պիտի օրից օր սովորենք, թե ով է Աստված։ Ասո այդ խաղալ կլներ, մարգարեին ինքը պիտի հասկանար։ Բայց նա լավ գիտեր, որ Աստված, որը դատավճիր է գրել, կայացրել երկնքում, նաև ողորմած է։ Չէ՞, պատմության 4-րդ գլխի վերջում Հովնան Մարգարեի գրքում մենք տեսնում ենք, ես գիտեի ասում եմ, որ դու ողորմած, գթած, ասո հատկություններն է այնտեղ թվարկում։ Գիտեիր, չգիտեիր, դու պիտի հնազանդվեիր և գնայիր Աստծո падգամը հասցնեիր այդ ժողովրդին, ոչ թե փախնեիր։ Աստված միշտ հասնում է իր նպատակներին։ Մեր կյանքի մեջ շատ անգամներ Աստված խոսում է մեզ հետ։ Պարզապես մեր մենիկ պահերի ժամանակ, երբ որ մենք Աստծո խոսքը բացում ենք, Աստված խոսում է մեզ հետ քարոզների միջոցով, Աստված խոսում է մեզ հետ եղբայրների քույրերի միջոցով, Աստված խոսում է մեզ հետ տարբեր իրադարձությունների միջոցով, և երբ որ այս բոլոր միջոցները Աստված օգտագործելով մենք փակում ենք մեր ականջները և նրան չենք լսում, չենք հնազանդվում, նո ներեգություն, այն ժամանակ Աստված փոթորիկ է թույլ տալի մեր կյանքի մեջ։ Թույլ է տալի փոթորիկ։ Մենք սկսում ենք պանիկայի մեջ ենք ընկնում։ Մնացին այն պանիկաված։ Սկսում ենք խոճանդի մատնել։ Տեր, ինչու համար է ինձ հետ այս բոլորը կատարվում։ Չէ՞ որ ես քո ծառան եմ։ Երբեմն շատ պարզ է։ Մեր անհնազանդության պատճառով Աստծո խոսքին, ուրիշ ոչ մի բան։ Չի կարելի իգնորիրվել անել Աստծո խոսքը։ Չի կարելի խոսքը կարդալ և ձևացնել, թե ես այդ խոսքը չգիտեմ։ Չի կարելի սիրո մասին կարդալ սովորել և այդ սերը իգոր չդնել։ Չի կարելի իմանալ սրբության մասին և լուրջ չզբաղվել սրբությամբ։ Եվ այսպես չի կարելի ներ շատ կան նոր կտակարանում, ոչ միայն հի։ Ինչ է պետք անել։ Մեզ որպես քրիստոնյաներ պետք է վարժեցնել մեր մեջ հնազանդության և խոնարության սովորությունը, выработать в себе привычку послушания и смирения Богу. Սա է կենտրոնական պահը։ Ոչ թե մեզ ձևացնենք, որ ես չհասկացա հիմա Աստված ինչ ասեց, այլ հասկացա Տեր, ներեգություն եմ խնդրում, ասա Տեր, հիշում եք ինչպես Եսայ մարգարեն ասեց, 6-րդ գլխի մեջ գրված է. Այս, ինձ ուղարկիր, ինչ ես ուզում, որ անեմ, ես պատրաստ եմ անելու։ Շատ ժամանակ մենք չենք հնազանդվում Աստծուն մի պարզ պատճառով, ներեգություն, բայց ես կենտրոնականում էլ ուրիշ քարոզ տալով ուղիղ խոսեցի, որովհետև մենք չենք վստահում Աստծուն։ Мы просто ему не доверяем. А иногда даже не верим. Երբեմն անգամ չենք հավատում, որ դա մեզ Աստված ասեց, դա մարդն ասեց, մարդը ասեց, մարդը սխալ, մարդը չի կարող սխալվել։ Եվ մենք գիտեք ապրավդանյաներ ենք գտնում, մարդը չի կարող սխալվել։ Իսկ ինչ, եթե Աստված ասեց այդ մարդը շուրթերով։ Ինչպես ենք տակից դուրս գանում, որովհետև այդ փոթորիկի տակից դուրս են գալու մեկը, ընկնելու ենք այդ փոթորիկի մեջ։ Մենք պետք է սովորեն վստահել Աստծուն, որովհետև Աստված ավելի լավ գիտի, թե ինչ է լավ, ինչ է պետք մեր կյանքի համար, քան մենք ինքներս և կողքի մեր մարդիկ։ Երկրորդ պատճառը, թե ինչու է Աստված փոթորիկներ թույլ տալի մեր կյանքի մեջ,
Պարզապես, որովհետև Աստված ուզում է, որ մեր հավատքը աճի։ Մեր հավատքը շատ ժամանակ լճացված վիճակում, գիտեք են, փթած վիճակի մեջ է, են գիտեք են, հոտած ջրեր կան, որ ցես կանգնած են։ Աստված ուզում է, որ մեր հավատքը, Սուրբ Գրքի մեջ դա հետաքրքիր տերմինոլոգիա կա, հավատքից հավատք։ Գիտեք ինչ է նշանակում։ Հավատքից այս ուրվինից բարձրանալ մյուս ուրվինի։ Անկապ խաղերի մեջ կա դա, չէ՞։ Երեխաները, որ խաղում են, ասում են, ուզում եմ հասնեմ 10-րդ ուրվինը, հիմա ես չեմ ողջունում խաղեր խաղալը եւ այլը, սխալ չմեկնաբանեք։ Այլ ուղղակի որպես համեմատություն, որ եթե խաղերի մեջ կա դա, առավել եւս հավատքը նույն աստիճանի վրա պիտի լինի այն օրվա, երբ որ մենք ապաշխարել ենք, թե պիտի աճի, բնականաբար պիտի աճի։ Երբեմն Աստված ուզում է, որ մեր հավատքը աճի, եւ փոթորիկներ է թույլ տալի մեր կյանքի մեջ։ Աստված, գիտեք, իրոք ուզում է, որ մենք աճենք։ Նա չի ուզում, որ մենք մնանք մանուկ մեր հավատքի մեջ։ Ուզում է հասունության տանի։ Եվ դա շատ լուրջ է, եւ շատ կարեւոր է մեզ համար։ Սակայն հավատքի աճը, դա process է, որ մեր կյանքի մեջ Աստված կատարում է։ Եվ կատարում է մշտական։ Ավետարանական պատմությունը, մի քիչ առաջ որ կարդացինք, ցույց է տալիս, որ լճում ծով լիճ մեծ փոթորիկ է բարձրանում այն լճի մեջ, որտեղ նավի մեջ էին աշակերտները եւ Հիսուսը։ Եվ Հիսուս այդ օրինակով, այդ իրադարձությունով ցույց է տալիս, թե որքան է կարևոր, որ նրանց հավատքը աճի։ Ուժեղ փոթորիկ եղան եւ ալիքները նավի մեջ էին թափվում, նավը գրեթե ջրով էր լցվել։ Այնպիսի ուժեղ էր այդ փոթորիկը, որ նավը լցվում էր ջրով, եւ եթե նավը լցվի ջրով, պարզա, որ նավը պիտի խորտակվի։ Կարելի է պատկերացնել աշակերտների դեմքի պանիկան ցելներ։ Ջուրը լցվում է, արդեն իրանք տեսնում են, զորական բան չի կատարվում, մեծ փոթորիկ է կատարվել։ Այդ լճի մեջ մենք եղել ենք Իսրայելում, տեսել ենք, ես պատկերացնում եմ այնտեղ, որ այդքան մեծ փոթորիկ լինի, ինչ պիտի լինի։ Մարդիկ մեծ վախով էին լցված նաև։ Սուրբ Գիրքը մեզ ասում է, որ Քրիստոս այդ ժամանակ բարձի վրա նավի մեջ քնած էր։ Հիսուսը նավի հետևի մասում բարձի վրա քնած էր, նրան արթնացրին ու ասացին. Վարդապետ, քեզ հոգ չէ, որ կորչում ենք։ Այսինքն ինչպես կարող ես դու քնած լինել, որովհետև մենք կորչում ենք, մեր կյանքին վտանգ կա, իսկ դու ոչ մի բան չես ձեռնարկում դրա համար։ Տեր մի անգամից լուծում այս պրոբլեմը, այս հարցը, և որը աշակերտների համար շատ մեծ էր, և ասում է, կատարյալ խաղաղություն տիրեց։ Նոր մեծ փոթորիկ էր, ալիքները բարձրանում էին այնքան, որ լուծվում էր նավը, իսկ հիմա կատարյալ խաղաղություն տիրեց։ Են գիտեք, առավոտը հունարենով կարդացի այս տեքստը այսօրվա, և այնտեղ գրված է մի հանգստություն, գիտեք, տեսած եք, երբ որ գետը կամ ծովը շատ հանգիստ է, այսինքն ընդհանրապես մի այնպիսի կոնտրաստ է, մի ռոպե առաջ, մեկ էլ հիմա, լրիվ տարբեր է, այսինքն լրիվ տարբեր վիճակ է։ Եվ Տերը իր աշակերտներին այս փոթորիկը թույլ էր տվել, որպեսզի մի կարևոր դաս սովորեցին. Ինչու եք այդքան վախկոտ, ինչու հավատ չունեք։ Ինչի մեջ էր այս փոթորիկի պլանը, ծրագիրը, որպեսզի աշակերտների հավատքը մեծանա։ Ցանկանում էր Հիսուս, որ աշակերտների հավատքը մեծանա։ Անշուշտ, իհարկե։ Հաճախ մեր կյանքի մեջ կատարվում է նույնը։ Մենք մտածում ենք, որ մեր հավատքի հետ ամեն ինչ օքեյ է, ամեն ինչ լավ է մեր հավատքի հետ։ Բայց Աստված գիտի, տոչնը գիտի, հստակ գիտի, թե մեր հավատքի հետ ինչ է կատարվում և լավ է մեր հավատքը, թե ոչ։ Ուշադրություն դարձրած կլինեք, ես շատ եմ ուշադրություն դարձրել, հենց որ կարծում եմ, որ հավատքը ստաբիլ է, կայուն է, Աստված մի հատ փոթորիկ չէ, մի հատ փոքրիկ քամի է թույլ տալի, աման ասում եմ, ես հավատքը այդքան էլ չի, որ ինձ թվում է, երեք։ Աստված թույլ է տալի փոթորիկ, և միայն փոթորիկի ժամանակ մենք կարող ենք ճիշտ գնահատական դնել մեր հավատքին։ Երբ որ ամեն ինչ լավ է, դու կարծում ես, թե դու հավատքի հերոս ես, ամեն սարերը կտեղափոխես,
Մյուս սարին կասես ընգիծովը կնգնի, բայց հենց որ գալիս է տխրությունը, հենց որ գալիս է դժվարությունը, հենց որ գալիս է պրոբլեմը, միանգամից տեսնում ես, թե որքան թույլ է հավատքը։ Նամանամանդ այդ հավատքը ճեղքեր է ունենում եւ այդ ճեղքերի միջով կասկածանքներն են մտնում, երկմտություններն են գալիս։ Եվ մենք տեսնում ենք, որ այդքան էլ ուժեղ չի, ինչպես մենք կարծում ենք։ Ճիշտ այսպիսի ժամանակներում Աստված մեզ սովորեցնում է եւս մեկ անգամ ասենք, վստահենք իրեն։ Որքան որ մենք ամրանում ենք մեր հավատքի մեջ, այնքան հեշտ է մեզ անցնենք փոթորիկներով, որտեղ Տերը կատարյալ խաղաղություն է բերում։ Հաճախ ոչ թե ուրեմն անհնազանդությունը, ոչ էլ երկրորդ պատճառը, այլ երրորդ պատճառը կա, թե ինչու համար է Աստված թույլ տալի փոթորիկ մեր կյանքի մեջ։ Ուղղակի ուրիշների մեղքերը։ Ուրիշների մեղքերը։ Գործ Կարաքելոցի 27-րդ գլխի մեջ մի պատմություն է նկարագրված, որտեղ ձերբակալված Պողոս Առաքյալը մնացած բանտարկյալների հետ միասին տանվում է Հռոմ։ Եվ կանգառ ունեցավ նավը, եւ Պողոսը հարորապետին ասեց, որ ճանապարհորդությունը շարունակել պետք չի, որովհետեւ վտանգ է լինելու։ Հարորապետը լսեց ավելի նավի տիրոջը, քան Պողոսին։ Ինչու համար, գիտեք։ Եվ լսեց ուրեմն նրան, ով որ կվարի նավը, որովհետև հարորապետը վստահեց պրոֆեսիոնալի, վստահեց փորձառության, այլ ոչ թե Աստծուն, որին բնականաբար ինքը չէր ճանաչում։ Պողոսն էր ճիշտ ասում, նրանք ասում էին, ոչ մի բան չի լինելու, հարորապետին մոլորության մեջ գցեցին, եւ հարորապետը հրաման տվեց, որ գնանք։ Պողոսը ասաց, վտանգ է, մեզ վտանգ է սպասում։ Հարորապետը իր որոշումը կայացրեց, նախ ընտրեց լսել փորձառությանը, օպտին, այլ ոչ թե Աստծուն, որը խոսեց Պողոսի շուրթերով։ Եվ մենք տեսնում ենք, թե ինչ մեծ փոթորիկ տեղի ունեցավ։ Եկեք կարդանք նախ այս հատվածը, մարդիկ, տեսնում եմ, որ այս նավարկությունը նեղությամբ ու մեծ վնասով է լինելու ոչ միայն բերի ու նավի, այլ նաև մեր կյանքի համար։ Բայց հարուրապետը նավապետին ու նավատիրոջը ավելի էր լսում, քան Պողոսի խոսքերին։ Սա է կատարվում նաև մեր կյանքի մեջ, երբ որ մենք մարդուն կամ մարդու փորձառությանն ավելի ենք լսում, կամ մեր սովորություններին ենք տրվում, մենք այդպես ենք սովոր, մենք ուրիշ ձև չենք կարող, մենք մեր տրադիցիային ենք հետևում, մենք մեր սովորությանն ենք հետևում, որովհետև այդպես են ինձ սովորեցրել փոքր ժամանակից, այլ ոչ թե ինչ որ Աստված է առաջարկում։ Աստված ցանկանում է, որպեսզի մենք կատարենք այն, ինչ որ Աստծո խոսքի մեջ է գրված։ Ինչ է տեղի ունենում։ Չլսելու Պողոսին նրանք մեծ փոթորիկի մեջ են ընկնում։ Շատ ժամանակ չեր անցել, երբ կղզու կողմից մի մրրկահողմ բարձրացավ, որ Եվրացիկլոն էր կոչվում։ Ռուսերենի մեջ եւ նամանավանդ ուրեմն օրիգինալի լեզվով կոչվում է Եվրոկլիդոն։ Եվրո յուգավաստոչնի վետեր կնշանակի, եւ կլիդոն կնշանակի ալիք, վալնա։ Այսինքն այս եվրոցիկլոնը, ինչպես հայերենի մեջ գրված է, կամ եվրոկլիդոնը նշանակում է, որ մի այնպիսի փոթորիկ բարձրացավ։ Այսինքն, գիտեք, դա սովորական փոթորիկ չի, ծովի մեջ ալիքը կբարձրանա մի քանի մետր։ Այն աստիճանին, որ պատկերացրեք, այդ մեծ նավը խորտակվելու վրա էր, վտանգ ունեցավ, սկսեցին իրերը թափել, սկսեցին բաներ անել, եւ չգիտեին ինչ անեն, որովհետեւ մեծ վտանգ կար։ Հովնան Մարկարին մի քիչ առաջ որ նայեցինք, նույն Եվրացիկլոնի պես մի բան էր ներ, որովհետեւ նույն ձևի փոթորիկ էր, ինչպես որ նկարագրված է այստեղ Գործ Կարաքելոցի մեջ։ Կրկին մենք տեսնում ենք, թե ինչ է անում անհնազանդությունը։ Հարորապետին ուղղակի պետք էր լսել, բայց նա չլսեց, եւ մեծ խնդրի առաջ կանգնեց։
Օրինակի համար, մեր պարագայում մենք ասում ենք, քարոզի չի մի բան ասեց, սարայողը, տնային խմբակի առաջնորդը, ինքը մարդ է, դե հիմա ինքը սխալվում է ինքը, այդպես չի, ճշմարտությունը ուրիշ է, մենք ասում ենք, բայց եթե նա սովորեցնում և խոսում է Աստծո խոսքի հիման վրա, վստահ եղեք, նա չի սխալվում, եթե նա խոսում է ճշմարտությունը, նա չի սխալվում, և շատ մեծ հավանականությամբ Աստված մարդու շուրթերով խոսում է, իսկ մենք չենք լսում. Գիտեք, մի հետաքրքիր բան կա, ես զուգահեռություն արեցի Մարկոսի 4-րդ գլուխը և Գործ Կարագելոցի 27-րդ գլուխը. Երկու տեղ տեսնում ենք մեծ փոթորիկ, երկու տեղ տեսնում ենք մարդիկ, աշակերտները խառնվեցին իրար, Պողոսին նավի մեջ խառնվեցին իրար ժողովուրդը վախի մեջ ընկան. Հիսուս նավի մեջ քնած էր, Պողոսը հանգիստ էր նավի մեջ. Գուզեմ, որ այս պարալելը, այս զուգահեռությունը մենք տեսնենք. Միայն Պողոսը այս մեծ փոթորիկի ժամանակ, ես գիտեք, ես ուսումնասիրեցի անգամ ինտերնետով վիդեո միացրեցի, տեսնեմ այդ Եվրոցիկլոնը իրանից ինչ է ներկայացնում. Չէներ, там совсем не до молитвы и не до слов, не до выступления, բայց Պողոս Արաքելը շատ հանգիստ էր. Այնքան հանգիստ էր, որ քաջալերական խոսք ասեց այն ժողովրդին, որ այնտեղ էին. 27-րդ գլխի 23 համարից մենք կարդում ենք դա. Քանի որ այս գիշեր ինձ երևաց հրեշտակը այն Աստծո, որին ես պաշտում եմ և ես պատկանում եմ և պաշտում եմ և ասաց. Մի վախեցիր, Պողոս, դու պետք է կայսեր առաջ կանգնես, և ահա բոլոր նրանց, ովքեր քեզ հետ նավարկում են, Աստված քեզ է շնորհել. Դրա համար քաջալերվեք, մարդիկ, որովհետև հավատում եմ Աստծուն, որ կլինի այնպես, ինչպես որ ինձ ասվեց. Սակայն պետք է մի կղզի ընկրենք. Ինչպես Սուրբ գրքով մենք տեսանք, մենք տեսնում ենք, ճիշտ այնպես կատարվեց, ինչպես որ Աստված իր հրեշտակի միջոցով ասել էր Պողոսին. Վնասվեց կամ կորսվեց միայն նավը. Բայց եթե հետաքրքիր մի բան տեսակ էլեմենտ այս պատմության մեջ, Աստված Պողոսի պատճառով այն բոլոր հարյուրավոր մարդկանց կյանքն էր փրկեց. Ուրեմն մի Աստծո մարդը ինչեր կարա անի, մի Աստծո մարդու համար մեկ. Ես հավատում եմ, որ մեկ մարդու համար Աստված երկրի օրենք էլ կարա փոխի իր մարդու համար. Մի մարդու համար շատ բաներ է անում Աստված, որովհետև դա իր մարդն է. Հասկանում եք, դա իրանն է, դա իր ջիգերն է. Ինքը իր համար եթե կյանքն է պատրաստալու, ինքը իր համար ամեն ինչ կանի, ինչ որ պետք է. Եվ մենք տեսնում ենք Պողոս ասում է մնացածին էլ եմ քո հետ շնորհում. Նրանք պիտի կոտորվեն, նրանք պիտի մահանային բոլորը. Բայց նրանց կյանքը փրկվեց իր շնորհիվ դրան, որ այն ժողովրդական լեզու ասում բախտները բերեց, որ Պողոսը իրանց հետ էր. Թե չէ, բոլորը պիտի խորտակվեին. Այսինքն, ինչպիսի դաս ենք մենք կարող քաղել Պողոսի գործողությունից. Փոթորիկ է, բայց Պողոսը Աստծո հետ կապի մեջ է. Նա հավատաց Աստծուն. Ուրեմն սա մի դաս է նախնական, որովհետև վերջում մենք կասենք ինչ պիտի երարենք. Նախնական մի դասը փոթորիկի ժամանակ Աստծուց կապը չի կարելի կտրել. Ինչու, երկու պատճառ կա, որովհետև նա է թույլ տվել փոթորիկը, որովհետև նա է տալու կատարյալ խաղաղություն. Ոչ մարդը, ոչ փողը, ոչ ունեցվածքը, ոչ հարստությունը, ոչ մի բան. Եվ ինչ կատարվեց, երբ որ այս մարդկանց քաջալերեց, ինչ է գրած, նրանք քաջալերվեցին, սկսեցին հաց ուտել, նրանք հանգստացան, ուրեմն Աստծո մարդը փոթորիկների ժամանակ ոչ թե խուճապի չի մատնվում, այլ մնացածին էլ է հանգստացնում, այլ ոչ թե գլուխը կորցնում. Բոլորը լցվեցին կենդանի հույսով, ժվայա նաջեժդա, սա թանկ բան է. Наша надежда не иллюзорная, не абстрактная. Наша надежда живая, потому что это надежда на живого Бога. Եվ այդպիսի հույսը երբեք ամոթով չի թողում. Այսպիսով, որոշ մարդկանց մեղքերը մեր կյանքի մեջ կարող են փոթորիկներ բերել. Ընտանիքի մեջ կայացրած սխալ որոշումը մնացած ընտանիքի անդամներին կարող է փոթորիկ բերել. Աշխատանքի տեղը կայացրած սխալ որոշումը կարող է փոթորիկների առաջ կանգնեցնել, և այսպես շարունակ.
Շատ կարևոր դաս ենք կարող քաղել մենք։ Եվ ես կուզեմ, որ այստեղ ուշադիր լսեք, ավարտելով կուզեմ հետևյալը ասեմ։ Ինչ պատճառով էլ որ Աստված մեր կյանքի մեջ փոթորիկ թույլ տա, պետք չէ պատճառ փնտրել փոթորիկի ժամանակ, պետք է Աստծուն փնտրել փոթորիկի ժամանակ։ Որովհետև եթե մենք սկսենք պատճառները փնտրել, մզապուտենք։ Մենք կխճճվենք եւ ավելի խորը փոսի մեջ կգնենք։ Не надо, не время, ժամանակը չի պատճառ։ Հետո էտի, հետո։ Երբ որ կատարյալ խաղություն դիրի, այն ժամանակ հետո։ Հետոյի բան են, որ ասում են, ծոմապահության աղոտքների ճիշտ այդ ժամանակ անցնում ես հիվանդությունով, ճգնաժամով, դեպրեսիայով, չգիտեմ, պետք չի պատճով Աստված, ինչու, ինձի ասա, թե չէ ես կմերնեմ հիմա, չէ, ով Աստված, դու ես իմ Աստված, ես գիտեմ, որ փոթորիկի ժամանակ էլ դու ինձ հետ ես, իմ հույսը քո վրա է, դու որ ինձ համար քո կյանքը չես խնայել, այս փոթորիկը իմ կյանքի մեջ կատարվող այս փոթորիկն էլ ինձ համար օրդնություն ես դու դարձնելու։ Փոթորիկի ժամանակ պետք է փնտրել կենդանի Աստծուն, այսինքն ուրիշ խոսքերով ունենալ հավատք։ Կարող է տարօրինակ թվալ, բայց շատ հավատացյալներ կյանքի փոթորիկների ժամանակ կորցնում են հավատքը։ Հայերեն չեմ հիշում, ինչպես է հնչում, ռուսերեն ասում է «потерпели кораблекрушение веры». Вера тоже может потерпеть кораблекрушение. Այսինքն զրոյանում է հավատքը, այսինքն կորցնում է հավատքը մարդ։ Եվ այդպիսի քիչ հավատացյալներ չկան, նախքին, որոնք կորուստ են ունեցել, որոնք ինչ-որ հիվանդություն են ունեցել և հուսահատվել են, այլևս էլ չեն հավատում Աստծուին, բայց լիքը օրինակներ կան, ցավոք սրտի։ Կյանքի փոթորիկի ժամանակ մենք անհրաժեշտ է, որպեսզի մենք կենտրոնանանք ոչ թե փոթորիկի վրա, ինչու համար մեզ չի կարելի կենտրոնանալ փոթորիկի վրա, որովհետև հենց որ կենտրոնանաս փոթորիկի վրա, վախով ես լցվելու, չէ՞։ Հիմա դու գիտեք, փոխաբերական իմաստով ենք խոսում, հիմա փոթորիկը, եթե դու իրական փոթորիկ, ուղիղ իմաստով, փոթորիկի ժամանակ եթե դու նայես այդ փոթորիկին, այլ ոչ թե թաքնվես և այլը, դու կամ ոչ թե ձեռնարկես բանել, որ փրկվես, դու պիտի վախով լցվես, ինչպես մենք տեսնում ենք աշակերտների օրինակով։ Փոթորիկի ժամանակ, երբ որ կենտրոնանում ենք փոթորիկի վրա, հոգևոր անկում ենք ապրում մեր կյանքի մեջ։ Հոգևոր անկում, որից երբեմն ամիս, երբեմն երկուս, երբեմն տարիներ է պետք որ կանգնել։ Հասկանում եք, ընկնելը հեշտ է, կանգնելը բարդ պրոցես է, որովհետև ընկնել էլ կանգնել էլ, ինչպես ընկավ, էդ էլ կա։ Բայց երբ որ մենք այսպիսի ժամանակներում Աստծուն ենք փնտրում, մեր սիրտը լցվում է չլսված խաղաղությունով և հանգստությունով, որովհետև իրական հանգիստը Տերին է տալիս, որովհետև միայն Տերն է այցելում մեզ այդ ժամանակ, մխիթարում, քանի որ նա կենդանի և հավատարիմ Աստված է, որը մեզ երբեք չի թողում անգամ փոթորիկի ժամանակ։ Ուստի փոթորիկի ժամանակ անհրաժեշտ է կանչել նրա Սուրբ անունը։ Այսօր միգուցե փոթորիկի մեջ ես, եղբայրս, քույրս, Աստծուն նայիր, կենտրոնացիր Աստծո վրա, Աստված գիտի ինչպես հանդարտացնի այդ փոթորիկը, Աստված գիտի ինչպես քեզ հանի այդ վիճակից, Աստված գիտի ինչպես քեզ բժշկի, կամ միգուցե Աստված չի ուզում քեզ բժշկել այդ հիվանդությունը, միգուցե Աստված ինձ չի ուզում բժշկել, ուզում է տանի իր մոտ փառք Աստծուն։ Գիտեք ինչ է ասում Աստծո խոսքը, Պողոսը ասում է, Քրիստոս ինձ համար կյանք է, իսկ մահը շահ։ Այն օրը կարդում են հունարեն, գիտեք ինչ է շահ, ինչ է там использован торговый термин доход, а смерть это доход. Ինչո՞ւ սիբե։ Երեք պատճառներ կան, որ Աստված թույլ է տալիս փոթորիկ մեր կյանքի մեջ։ Կուզեմ, որ հիշեք այս երեքը։ Պատճառներ կարող են շատ լինել, բայց այս երեքը ակնհայտորեն այս պատմությունների մեջ երևում են, որ այսօր մենք նայել ենք։ Անհնազանդություն Աստծուն, ուղղակի որովհետև անհնազանդ ենք, երբեմն լինում, երբեմն էլ երբեմն չենք լինում, և Աստված թույլ է տալիս փոթորիկներ,
Կարալինի ոչ մի անհնազանդություն չլինի, ուղղակի Աստված տեսնում է, որ դու քո հավատքի մեջ լճացած վիճակի մեջ ես եւ ուզում է քեզ ուրիշ աստիճանի բարձրացնի, որ դու աճես հավատքիդ մեջ։ Եվ թեմն է ուղղակի ուրիշների մեղքերը, սխալները բերում են մեզ փոթորիկի մեջ են բերում։ Ամեն մեկս խորհենք մեզ համար։ Ամեն մեկս անցել ենք մեր կյանքի մեջ տարբեր փոթորիկներով։ Արդեն անցել ենք, ուրեմն ժամանակն է խորհենք։ Ով Աստված, ի՞նչ դասեր կուզես, որ ես քաղեմ այդ փոթորիկից։ Աստված ուզում է, որ դե դասեր քաղենք։ Եթե մենք դասեր չքաղեցինք, Եվրացիկլոն է ասում, ուրիշ բան է գալու մեր վրա։ Մենք պիտի հետևություններ անենք, դասեր քաղենք, ապաշխարենք, շտկվենք եւ ճշմարիտ քայլենք տիրոջ առաջ։ Ոստի մեր կյանքի փոթորիկների ժամանակ հետևյալը պետք է անել։ Սկզբից այն, ինչ որ պետք չի անել, պետք չի գլուխը կորցնել։ Մեր չորս կողմը հավատացյալներ, ես տեսել եմ, ինչպես ենք մենք արձագանքում, երբ որ դեպք է պատահում։ Սպրտնում ենք, մեզ կորցնում ենք, փոխանակ աղոթքի կանգնենք։ Պետք չի մեզ կորցնենք, եթե մենք մեզ կորցնում ենք, ճիշտ այնպես, ինչպես որ աշխարհային մարդիկ, անջամանակ անհասկանալի է, թե ինչով ենք մենք տարբերվում այդ մարդկանցից։ Մենք տարբերվում ենք, մեր մեջ Սուրբ Հոգին է, մեր մեջ Աստված է։ Ուրեմն մենք չենք կորցնում մեր գլուխը, խուճապի չենք մատնվում, աղոթքով փնտրում ենք Աստծո երեսը։ Եվ կենտրոնանում ենք ոչ թե փոթորիկի վրա, այլ նրա վրա, որպեսզի արժանապատվորեն անցնենք այդ փոթորիկը, պահպանելով մեր ներսի խաղաղությունը եւ մեր հոգու ներդաշնակությունը, որին պիտի որի համար փառք ենք տալի Աստծուն, հորը որդուն եւ Սուրբ Հոգուն։ Ամեն։ Փառք Աստծուն իր խոսքերի համար։